Mehrtete Karl Rutzenlini. Motki, Dabaran de Gallis. Ova Gallis. Dabaran de Gallis. Ana, skes de Hacan. Kili ez dolu spasın ki Gallis. Ana, bu sıkı hırkı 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 Մոց Ուրեմն սենց է, ամսի մեկտեր դեկտեմբեր, 4-ով ոտ-ոտ կենտրոնից իջանք վերև։ Ավտոբուսը կանգնած դուսը 4-ից ընդունեց իր մեջ, ավտոբուս 4 տղա, 4 էլ յանի լրջի մեջ։ Ամեն ինչ սկսվեց հենց ստեղ, երբ շոֆերը զկրտաց, նայեց ուղևորներին, ճամփեն մնաց մոռացված։ Մի տատի քորացած ավտոբուսի տակ պարկած, դրե տարած մազերով աչուսի թուփակ ծեծած։ Վայ հոպարը սառեց, տատին գետնին լկված, վայ, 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 տատին դառավ ողորմած, շուտ ցերից փախնելա պետք, ու այս տենցը արեցինք, չերանցեցի մի րոպե, հորիզոնում կորեցինք, ախպերը սուր ենք ընկե, էսիշ տեղը անծանոթ, մոլորվել ենք քյոլերում, եղանակն էլ արևոտ, ման են գալիս տան ճամփեն, մեկ էլ դեմի ծորակից, մի ամլի գար իրեն համար ջուր են խմում արվակից։ Մի վարկան դրություն դադա, ձենս չեմ լսում։ Միա ձերները կտրում ես իշտ մեղթենը, որ չվետ լսում։ Միստը համարվում է պատլած։ Այո, պատլած։ Հաղարվան որոշում։ Հիմա կարսենք, մի լոպ է, միա ձերները կտրեք որոշումը դադավանը։ Գժանոց դուրը բացեց ներս մտնք պահակը մի պահ ժպտած բժիշկներ ու գժեր գորոսներ սա խառնված մենք էլ 4-ով դռան դեմը կանգնած բանից վեխաբար կողի պալատում գժերը բեմադրում էին ինչ-որ պար ախպերես ինչ են անում մոտիկացի հարցրա չասցրինք բառ ասենք մեկը բաթե հալցրա հալցնենք ինչը արճիճ ես հալցրա Չինգիս խանին դուրա պետք ինքը մեր մոտ բարձրա բարձրա խիքանի մեր ոստը բարձրա միջանցքով մինչև վերջ հասանք վերջին պալատին հիսաբաց լուսամուտ արջին գրկում է արջին Ես գլխավոր շոուն է հաղորդումն է առաջին Առաջին, առաջին, Երեխաներ ներս մտեք, տասը համարենք սկսված Ես ընկեր B.I.G.-ն եմ Բաթուփակ ուր մնաց Մեկ, ուր, տինը տաս, պարայա բացում եմ Բացում ա, բացում ա Բացում ա Արա, բայց բեսան բացում է Հա, լավն է Ուրա բացում Հա, բավանց ա բացում Չէ, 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 չէ